Ողջույն, սիրելի ընկերներ, ես քիչ առաջ տեղեկացրեցի, որ ազգային անվտանգության ծառայությունը բերման է ենթարկել Քարյակ մեդիայի համահիմնադիր քաղաքագետ Կարեն Բեկարյանին. Ես հիմա իջնում եմ ազգային անվտանգության ծառայության մուտքի մոտ, իաջակցություն իմ գործընկերոջ, իաջակցություն իմ ընկերոջ, իաջակցություն իմ մարդու, ով այս օրերին չափազանց պետք է մեր պետությանը, կապած հենց Ղարաբաղում, Արցախում ստեղծված ծանր իրավիճակի հետ։ Ինձ համար այս լուրը իսկապես ցնցող էր, բառից բուն իմաստով, երբեք չէի կարող ակնկալել, որ երկրի ահա այս իրավիճակում, երբ ըստ էության կորսված է գրեթե ամեն ինչ, եւ պետք է լուծումներ փրկելու համար իրավիճակը, եւ այդ լուծումներ առաջարկող լավագույն մասնագետին ԱԱԾ-ն դիմակներով, զինված ծառայողներով, չգիտեմ էլ ինչերով, այսպես շոու կազմակերպելով բերման է ենթարկում, առանց հաշվի առնելու, որ նման մարդիկ են, որ այսօր կարող են մեզ իրական օգնություն եւ աջակցություն բերել եւ լուծումներ տալ։ Ես հիմա ներեղություն եմ խնդրում, ես հիմա ազգային անվտանգության ծառայության շենքի դիմաց եմ եւ տեսնում եմ, որ այստեղ մենակ չեմ, մարդիկ կան հավաքված։ Կարծում եմ քաղաքացիներն, ովքեր նույնպես մտահոգված են, եւ կարծում եմ, որ բոլոր այն մարդիկ, ովքեր հասկանում են ինչ է տեղի ունենում Հայաստանում, ովքեր հասկանում են, թե ինչի համար են բերման ենթարկվում Արցախի հարցով լավագույն մասնագետները, կարծում եմ լավ առիթ է դուրս գալու եւ աջակցություն հայտնելու կամ թեկուս ցանցում այս բռնաճնշումների զոհ գնացած փաստացի Կարեն Բեկարյանին։ Ահա, սիրելի ընկերներ, արդեն անվտանգության ծառայության դիմաց եմ, այստեղ տեսնում եմ Քարյակ մեդիայի իր գործընկերների, Բեկարյանի Արման Սաղաթելյանն է այստեղ, Քարյակ մեդիայի տնօրեն Արամ Մանտինյանը, ահա Նարեկ Սամսոնյանին եմ տեսնում։ Ի խոսքով, մարդիկ հավաքվում են իաջակցություն Կարեն Բեկարյանի եւ ընդդեմ այս ապօրինությունների եւ ընդդեմ մեր երկիրը անընդհատ ծախելու, դավաճան Նիկոլի Մոլոցկին։ Իհարկե կարելի էր սպասել, որ իրենք գնալու են այս քայլերին, փորձելու են լրացնել այն մարդկանց, ովքեր հասկանում են, թե ինչ է տեղի ունենում եւ ովքեր պայքարում են այդ ամեն ինչի դեմ, բայց նորից եմ կրկնում, չափազանց անսպասելի էր, որ հենց Կարեն Բեկարյանին ու հենց այդ ձևով բերման ենթարկել, որքան հասկացա, նաեւ խնդիրներ են առաջացել նրա փաստաբանի համար, ինքը չի կարողանում հիմա տեսակցել Բեկարյանին, չգիտեմ ճանապարհին այստեղ գալիս, եթե իրավիճակը փոխվել է դարձել կապված թե ոչ, այս փաստայինն է, որ ապօրինություններով սկսել է մի գործընթաց, արգրավել են նորից ապօրինի կերպով Բեկարյանի տանից հեռախոսներ, համակարգիչ եւ այլն, ընդ որում դատարանի թույլտվության մեջ նշված չէ, որ բոլոր տեխնիկան պետք է ներգրավել, այլ նշված է, որ տեղեկություններ պարունակող, փաստաբանը նշեց առնյուզի եթերում, որ Սիչանը ստուգել մեջը ինչ կա եւ ահա այդպես բերման են ենթարկել։ Ահա մարդիկ տեսնում եք իմ աչքի հետևում շատանում են, ես տեսար վետոյի ժորտ եկա, Նարեկ Մալյանը նույնպես։ Մի խոսքով, ես այստեղ կլինեմ, կհետևեմ զարգացումներին, ձեզ կտեղեկացնեմ եւ բոլոր իմ ընկերներին կոչեմ անում անտարբեր չմնալ, իրենց բողոքը բարձրացնել այս ապօրինությունների եւ այս հալածանքների դեմ։ Առայժմ, սիրելի ընկերներ։